Ուրեմ Արցախ երաժշտությունը ես գրել եմ 96-97 թվականներին եւ ստեղծագործությունը գրելուց հետո այնտեղ է գտել իմ անի ձայնասկավառակի մեջ։ Եվ անի ձայնասկավառակի հեղինակային իրավունքները պահպանվել են Ամերիկայի կոնգրեսի գրադարանում 1998 թվականին, երբ որ հայցը ներկայացվում է Ամերիկյան կոնգրեսի գրադարան, որպեսի ստեղծագործությունը գրանցվի, եւ երբ որ դու ներկայացնում ես ստեղծագործությունը գրանցման, թուղթը տալիս են 9 ամիս հետո, որովհետեւ նրանք պարտավոր են դա ստուգել։ Գողացված է, վերցված է մի տեղից, ինչ որ մեկի կտորն է օգտագործել, որպեսի հետո խնդիրներ չառաջանան։ Եվ ես ձեզ հիմա կպատմեմ, թե այդ երաժշտությունը ոնց եմ ստեղծել։ Եվ որ մասը ինչ է նշանակում, այն ստեղծվել է հենց այս Sonic TS-10 սինթեզատորով, որը շատ հին է, բոլորը կվկայեն, որ այս գործիքը շատ արդեն 94 թվականից ունեմ այս գործիքը։ Արցախ երաժշտությունը սկսվում է այս տագնապով։ Սա տագնապ է, որ մեր երկրի վրա հարձակվել են, սա վատ լուրն է, որ նվագում է Հայաստանի իրականության ձայնագրության մեջ, նվագում է Հայաստանի պետական ֆիլհարմոնիկ նվագախումբը։ Այս այդ վատ լուրն է, որ մեզ վրա հարձակվել են։ Եվ երբ որ մտնում են մեր դհոլները, դա մեր ժողովուրդն է, որ ոտքի է կանգնում, որպեսզի պաշտպանի մեր հայրենիքը։ Եվ դրանից հետո գալիս է այս կտորը։ Սա պատերազմի կտոր է դհոլների հետ։ Դուդուկի մասը Չիվան Գասպարյանն է նվագում, մեր երաբլուրն է։ Իսկ հաղթական ֆինալը ութ թվականին գրանցվեց այս երաժշտությունը Արա Գևորքյանի անունով։ Եվ 2002 թվականին արդեն տարածվեց այս երաժշտությունը եւ հնչեց Salt Lake City օլիմպիական խաղերի ժամանակ։ Դա արդեն հպարտություն էր ինձ համար, որ իմ երաժշտությունը մտավ օլիմպիական խաղեր։ 2002 թվական Salt Lake City օլիմպիական խաղեր եւ մասնակցում էր ռուս մարզիկ Ալեքսանդր Ապտը, որ պարեց Արցախ երաժշտության տակ։ Титул серебро на чемпионате России этого года и чемпионате Европы. И, если не ошибаюсь, подбор композиции армянского композитора Ара Геворкяна. Այդ օլիմպիական խաղը դա Հայաստանի առաջնություն չի, դա օլիմպիական խաղեր են եւ ամբողջ աշխարհն է դիտում։ 2002-ը արդեն ֆիքսված է, որպես ամբողջ աշխարհն է լսել այդ երաժշտությունը։ Իսկ այդ ընթացքը արդեն ես ձեզ պատմեցի, ոնց եմ ստեղծել, ամեն նոտան ինչ է նշանակում, ինչ պատմություն ունի, իրա պարտիտուրը կա։ Օլիմպիական խաղերը բոլորս գիտենք 4 տարին մեկ է լինում, եւ 2006 թվականին կրկին այս նույն երաժշտության տակ հանդես եկավ Ելենա Գեդևանիշվիլի, որը ներկայացրեց Վրաստանը։ Եվ այդ հրաշալի պարուհին պարեց նորից Արցախ երաժշտության տակ, որը տեղի էր ունենում Թուրին քաղաքում։ Գեդևանիշվիլի хором говорим, и выступает она за Грузию. Ну вот, на мой взгляд, армянская рапсодия Геворкяна так вот очень удачно, она ей подходит, хорошо ложится под ее выступление. Итак, Елена Гедеванишвили, открытие чемпионата Европы 2006. Очень она нам понравилась короткой программы. Здорово она каталась и исполнялась. Сложнейшие элементы, каскад 3-3 сделан. Ну, в общем, очень понравилось, молодец она. Да и вообще, я думаю, что первая девушка, которая выступает за Грузию, находится в сильнейшей разминке на Олимпийских играх. Молодец, двойной аксель, тройной тулуп. Պատկերացրեք այդ 4 տարվա ընթացքում, քանի անգամ այս երաժշտությունը հնչել աշխարհի առաջնություններում, Եվրոպայի առաջնություններում եւ երևի տեղական առաջնություններում, մինչեւ հասնում է օլիմպիական խաղեր, այս երաժշտությունը նույն մարզիկը անընդհատ կրկնում է։ Ես որևէ խնդիր չունեմ աշխարհում ով որ օգտագործում է այս երաժշտությունը, թող օգտագործեն։ Ես խնդիրներ չունեմ մարդկանց հետ, բայց
երբ որ աղավաղում են երաշտությունը կտրտում են առանց ինձ հարցնելու եւ արդեն հայտարարում են ուրիշ հեղինակի ազգանուն եւ դա անում են Ադրբեջանում դա ես չգիտեմ ոնց մեկնաբանեմ որ իմ ստեղծագործությունը վերագրվում է Ֆիկրետ Ամիրովին երբ գրեք YouTube-ի մեջ Ֆիկրետ Ամիրով ուրեմն դուք կտեսնեք իմ ձայնագրությունը որտեղ նվագում է Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբը ես եմ նվագում Դահոլա Նորայ Շարոյանն է դահոլահարը դուդուկ ասացի Ջիվան Գասպարյանն է նվագում գիտարահարը Կարո Սարաֆյանն է բաս գիտարահարը Գագիկ Թորոյանը եւ այս երաժիշտները որ նվագում են այս ձայնասկավառակի մեջ նույն հնչողությունը նույն ձայնասկավառակը միացվում է Ադրբեջանում այն էլ այնպիսի տեղեր ինչպիսիք են Ադրբեջանի բանակի մասին պատմող ֆիլմում Ադրբեջանի Բաքու քաղաքի մասին պատմող ֆիլմի մեջ Առաջին օլիմպիական խաղերը Բաքվում գովազդային հոլովակի մեջ նույնպես հոլովակը հավաքված է իմ Արցախ ստեղծագործությամբ իմ ձայնագրության վրա Ես ինտերնետային կայքերից հայտնաբերեցի ադրբեջանական կայքեր, որոնք իրենց բողոքի ձայնն են բարձացրել։ Օրինակի համար, Հաքին Ազը, ադրբեջանական այդ հայտնի թերթը ինտերնետում գրել էր. Ադրբեջանսկե գոստելևիդենիե раскручивает Արցախ. Это гимн сепаратистов НКР. Այսպես գրված է։ Հիմա դուք տեսնում եք էկրանի վրա։ Ինտերնետում այսպիսի նյութ կար եւ այդ թերթի համարն էլ կա։ Հետո որ ես ցանկացա նորից գտնել այդ թերթի այդ հատվածը, արդեն այդ համարը անհետացել էր։ Կուբեք պրեզիդենտը Ադրբեջանը, ՊԿՎՆ։ Հետ պարում են իմ ձայնասկավառակի տակ, իմ երաշխության տակ, իմ նվագի տակ։ Կրկնում եմ, որ նվագում ենք մենք, մեր ձայնագրությունն է դա։
երգերը նույնպես ներկայացվում են իմ Արցախ երաժշտությամբ։ Ադրբեջանի 100 ամյա հոբելյանին նվիրված ֆիլմում նույնպես օգտագործված է Արցախ ստեղծագործությունը։ Բիզին Azərbaycan Respublikasının ordusunun 100 illik münasibəti ilə bizim ordumuz məğlub edilməzdi. Ինձ ինչն է վրդովեցնում, որ հիմա էլ Ռուսաստանում բացվել է նոր հեռուստա կանալ, ասեմ, չգիտեմ, այդ տեսակ բան է բացվել, կոչվում է ԱԶՌՈՒ, և սկսվում է էլի իմ Արցախ ստեղծագործությամբ։ Дорогие друзья, многоуважаемые соотечественники, начинает свое вещание первый интернет-телеканал российских азербайджанцев, единого информационного портала азербайджанцев в России АЗРУ. Դուք կարող եք տեսնել նույնիսկ ադրբեջանցի Դինարա Գեմատովա անունով մարզուհուն գիմնաստիկա, որը Արցախ ստեղծագործության տակ աշխարհի առաջնությունները մասնակցում, և այդ հրաշալի աղջիկը հայտարարում է, որ ստեղծագործությունը Արա Գևորքյանինն է, կոչվում է Արցախ։ Ահա դուք տեսեք իր ներկայացված ծրագիրը, խնդրեմ, իր ծրագրում ինքը գրել է Արա Գևորքյան, Արցախ, նաև ինքը օգտագործում է Արամ Խաչատրյանի ստեղծագործությունը, խնդրեմ, սա իր հայտագիրն է, ամբողջ աշխարհը դա ճանաչում է որպես Արա Գևորքյանի ստեղծագործություն, և միայն Ադրբեջանում ադրբեջանցիները ճանաչում են, որ դա գրել է Ֆիկրետ Ամիրովը, ցույց տվեք աղբյուրը, որտեղ է հնչել, որ ես լսել եմ, և վերցրել եմ Ֆիկրետ Ամիրովից։ 54 թվականին ախր Ֆիկրետ Ամիրովը, եթե այդ տեսակ այդ երաժշտությունը մեջտեղ բերել, այն ժամանակ սինթեզատոր չի եղել, հասկանում եք, այսինքն ես չհասկացող մարդկանց էլ չեմ մեղադրում, չգիտեն որին, բայց ես հիմա ասում եմ, հավատացեք, և ուզում եմ շեշտել, 99 թվականից, 98 թվականից առաջ, որտեղ է հնչել, որ ես
դա վերցրել եմ։ Քանի որ 98 թվականին ես արդեն պահպանել եմ այդ երաշտության հեղինակային իրավունքները Ամերիկայի կոնգրեսի գրադարանում, ահա հիմա դուք տեսնում եք փաստաթուղթը, եւ դրանից հետո 99 թվականին ինձ զայնասկավառակն է դուրս եկել Ամերիկայում, ես հենց Ամերիկայում ելույթ եմ ունեցել, այս էլ այդ ելույթի պատկերը, այդ 2001 թվականին ես կատարել եմ դա մարզահամերգային համալիրում Երևանում, սա էլ է փաստերը, որ այդ երաշտությունը արդեն հնչել է այդ ժամանակ։ Դրանից առաջ որտեղ է հնչել ադրբեջանական որևէ ռադիոյով, որևէ հեռուստատեսությամբ, YouTube-ում, Facebook-ում, չգիտեմ, տարբեր ինչ աղբյուր կա լսելու համար, որ ես կարող էի լսել եւ գողանալ ադրբեջանական երաշխություն։ Խնդրում եմ ինձ ցույց տվեք այդ աղբյուրը։ Եվ շարունակեմ։ Վերջերս էլ ադրբեջանական մի դպրոց սեպտեմբերի 1-ին, երբ որ առաջի դասարանցիները պիտի հաճախեն դպրոց, դպրոցի տնօրինությունը կազմակերպել էր առաջի զանգ ընդունելություն։ Եվ այդ միջոցառման ժամանակ հնչում է Իմ Արցախ ստեղծագործությունը եւ պարում է Պարի խումբ։ Այդտեղ մոտենում է մի ծնող եւ բողոքում է դպրոցի տնորենին, ասում է, ինչու եք հայկական երաժշտություն միացրել։ Այդ տնորենն ասում է, սա հայկական երաժշտություն չի, այդ հայ կոմպոզիտորը գողացել է մեր Ֆիկրետ Ամիրովից։ Եվ այդտեղ դժգոհությունը բարձրանում այնքան, որ լրագրողները արդեն մոտենում են եւ ուզում են պարզեն ինչ ա եղել, այդ լրագրողները OXU.az կայքի լրագրողներն են։ Եվ այս կայքի լրագրողները տպել են դա, սայլ հիմա դուք տեսնում եք այդ հոտվածը։ Եվ այդ տպված հոտվածում գրված է, որ լրագրողները մոտենում են, որպեսի պարզեն, եւ այնտեղ տնորենն ասում է, սա Ֆիկրետ Ամիրովի ստեղծագործությունն է։ Լրագրողները որոշում են գնան Ֆիկրետ Ամիրովի տուն։ Եվ բարեբախտաբար նրա որդին, որը երաժիշտ է մասնագիտությամբ, Ջամիլ Ամիրով, ջազմեն, լրագրողներին ասում է, ես արդեն հոգնել եմ դրա մասին խոսելուց։ Ինչքան կարող եմ ձեզ բոլորիդ ասել, որ իմ հայրը չի գրել այդ ստեղծագործությունը։ Խոսքը գնում է Արցախ իմ ստեղծագործության մասին։ Նրա որդին հերքում է այն փաստը, որ դա իր հայրն է գրել։ Ասում է, իմ հայրը չի գրել այդ ստեղծագործությունը։ Եվ այս լրագրողները, ինչպես դուք տեսնում եք այս նյութի մեջ գրված է, որ նրանք ուզում են էլ ավելի խորանալ եւ պարզել, գնում են ադրբեջանական պետական կոնսերվատորիա, երևի Բաքվի պետական կոնսերվատորիա, եւ մոտենում են ժողովրդական արտիստ կոնսերվատորիայի ռեկտոր Սիավուշ Քերիմին։ Ես իրենց հոտվածն եմ մեջբերում, եւ Քերիմին ասում է, որ ես այդ ստեղծագործությունը չեմ տեսել Ֆիկրետ Ամիրովի ծրագրի մեջ։ Նույնիսկ Իսկենդեր Շեկինսկի անունով մի մարդ գրում է սոցցանցում, որ այդ պահին իր կողքին նստած է Ֆիկրետ Ամիրովի որդին, ջազմեն Ջամիլ Ամիրովը, եւ խնդրում է, որ իրեն արդեն այդ նույն հարցը էլ չտան։ Նա կրկնում է բազմաթիվ անգամ, որ իր հայրը, Ֆիկրետ Ամիրովը, չի գրել այդ երաժշտությունը, եւ Շեկինսկին շեշտում է, որ դա հատկապես հայկական մեղեդի է, եւ թող բոլորը տարածեն եւ բոլոր օկտատերերը լսեն եւ հանգիստ թողնեն Ջամիլ Ամիրովին։ Այսինքն, սրանք փաստեր են, որ Արցախ ստեղծագործությունը պատկանում է ինձ, ես եմ հորինել, 98 թվականին պահպանել եմ հեղինակային իրավունքները եւ 99 թվականին արդեն իմ զայնասկավառակի մեջ տեղադրված այդ երաժշտությունը հնչել է նաեւ այդ տարիներին, նաեւ օլիմպիական խաղերում։ Եվ ասեմ ձեզ, որ 3 օլիմպիական խաղում է հնչել, նաեւ 16 թվականի Ռիո դե Ժանեյրոյի օլիմպիական խաղերում մասնակցում է գիմնաստ Սեդա Թութխալյանը Ռուսաստանի թիմից եւ հայտարարվում է Արմյանսկայա նացիոնալնայ մելոդիա։ Мы перемещаемся на вольное упражнение. Седа Тутхалян под музыку Арцах. Армянская национальная мелодия будет сейчас выступать. Указывать на
вольных упражнений, потому что за артистизм тоже, конечно, судьи добавляют особые десятые. Назад взгляд, двойной бланш, прогнувшись, держи седа, чуть-чуть заступила за ковер, но судьи... Ես իհարկե դեմ եմ այդ ամեն ինչին, որ իմ անունը պիտի հայտարարվի, ճիշտ է այդպես է, բայց գոհ եմ այնքանով, որ գոնե Արմյանսկի է հայտարարվում եւ որևէ մեկը մեզ դատի չի տվել դրա համար, որևէ մեկը դրա բողոքը չի հայտնել, որ 3 օլիմպիական խաղերում հնչում է իմ Արցախ ստեղծագործությունը եւ հայտարարվում է իմ անունը PlayStation 3 խաղը ինձանից գնել է Արցախ ստեղծագործությունը եւ PlayStation 3 խաղի մեջ նույնպես հնչում է Արցախը Las Vegas-ի Bellagio շատրվանների վրա, Դուբայի շատրվանների, Մոսկվայի Եվրոպա արևտրի կենտրոնի շատրվանների, Բաթումի շատրվանների վրա հնչում է Արցախ ստեղծագործությունը։ Ես դրա համար մենակ ուրախ եմ, որևէ մեկին չեմ պատրաստվում դատական հայց ներկայացնել, միայն վրդովված եմ, որ ադրբեջանական հեռուստաընկերություններից մի քանիսը ադրբեջանական կայքեր կամ տարբեր աղբյուրներ իմ ստեղծագործությունը վերագրում են Ֆիկրետ Ամիրովին, իսկ Ֆիկրետ Ամիրովի տղան ասում է իմ հայրը չի գրել։ Սա ինձ համար շատ բավարարող փաստ է։ Ուզում եմ տեղեկացնել նաև, որ Արցախ ստեղծագործությունը ոչ թե գրանցված, ոչ միայն գրանցված է ամերիկյան կոնգրեսի գրադարանում։ Ես նաև ամերիկյան ASCAP հեղինակային իրավունքների ընկերության անդամ եմ եւ նաև ASCAP ընկերությունն է պաշտպանում իմ Արցախ ստեղծագործությունը, ինչպես նաև ես հայ հեղինակի անդամ եմ, որը համագործակցում է աշխարհի տարբեր հեղինակային կազմակերպությունների հետ, ինչպիսիք են ճապոնական ջազ-ռոք, ֆրանսիական սացեմ և ռուսական ռաո եւ այլն եւ այլն եւ այլն։ Այսինքն այդ ստեղծագործությունը արդեն ամրագրված է ամբողջ աշխարհում։ Էնպես որ ադրբեջանցիները, այն հեռուստաընկերությունները, որոնք օգտագործել են Արցախ ստեղծագործությունը առանց հեղինակի իրավունքը հարցնելու, նրանք էլ դարձել են առիթ այդ YouTube-ի մեջ, այդ նյութը տարածողները դարձել են առիթ, որպեսզի ես սկսեմ խոսել սրա մասին։ Այսինքն սա եւս մեկ անգամ ապացուցում է, որ ադրբեջանցիները չգիտեն, որ դա ես եմ գրել, չգիտեն, որ դա ես եմ նվագում, չգիտեն, որ դա Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի ձայնն է մեջը, սիմֆոնիկ օրկեստրն է նվագում, չգիտեն, որ Ջիվան Գասպարյանն է դուդուկ նվագում, չգիտեն, որ Նորայր Շարոյանն է դհոլ նվագում, եւ սա պետք է իրանց տեղեկացնել, որպեսզի իրանք իմանան, որ ինչ նոր բան անում են, էլի Արցախ երաժշտությունը դնում են։ Իդեպ վերջերս 2019 թվականի դեկտեմբերի 25-ին National Geographic հեռուստաալիքով հնչեց նույնպես Արցախը Բաքվի մասին պատմող ֆիլմում։ За тот уникальный опыт и неповторимые ощущения, которые я здесь испытал. Ես վստահ եմ, որ արդարությունը կվերականգնվի եւ ադրբեջանցիները կիմանան, որ այդ ստեղծագործությունը, որ իրենք շատ են սիրում, կարող են հնչեցնել ինչքան ցանկանում են։ Միայն թող հայտարարեն, որ հեղինակը հայ ստեղծագործող Արա Գևորգյան է։ Ես միայն դրանից կուրախանում։ Իրանք կարող են օգտագործել, բայց իմ անվան տակ ոչ թե Ֆիկրետ Ամիրովի։